Հան ուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո, ամեն։ Ողջույն ձեզի սիրելի առազատներ, բարի լույս սեր բոլորին։ Հույսով ամենք տալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Եկեք շարունակենք սերդել Սուրբ Գրիգոր Նարեկացի մատյան ողբերգության աղոթակիրքը։ Հասած ենք Փան լյուն քիմ թա մասը, այսինքն 30-րդ գլխու 4-րդ մասը։ Նախ ընթերցեմ ձեզի փնակիրը ու գնդրեցեք սիրելներ, թե ինչպես Սուրբ Նարեկացին հայոց ոսկեղնիկով, քրափարով իր սրդի խորերեն Աստուծո հետ կխոսի, եւ ապա հատված առ հատված կթարգմանեմ ու կբացատրեմ զայն ձեզի։ Pan Lün Kim Thomas I khorot sardits khoskend astuzo agotk vor nakhkan azbadraken madutsani amenagal parerar martaser astvats bolorits horinogh yerevutits yev anerevutits phrgogh yev hastadogh khnamogh yev khagagarar Հոր հզոր հոգի, հայցեմք պազգադարած մաղտանած քոչ մամբ հեծության, հանդիման եղյալ քեզ ահավորիտ, մաչիմք մեծավ թողությամբ, սաստիկ երգյուղիվ, մադուցանել նախ ըսպանականս այս բադարակ, քում անզնին զորությանդ, իպր աթորակցի, պարակցի և առարճակցի հայրենի անգաբուտ բադվույթ, Եվ քննողի ծածկության խորոց խորրտոց, ամենագադար գամած հորդ Էմանուելի, ըզքես արակչի, փրկչի եւ գենթանադվի եւ արարչի ամենայնի։ Իցերն քո ծանուցավ մեզ երյակ անստավորություն միասնական աստվածությանդ, հորոց մի եւ թու ճանաչիս անհաս։ Քեւ եւ իցերն քո առաջինքն նահաբետական դոհմին շարավիղըք, Դեսանողք անվանագոչիալք, զանցիալսն եւ սկալոցսն, զիղյալսն եւ ոչ եւ զոչ քոյացիալսն, անստվերապար պարպարով պանի վերաբատմեցին։ Ոգի աստուծո, քարոզյալս կես Մովսեսի, որի քնալ ընքո իվերա չրոցն անբարակիր զորություն, ահեղ շրջարգությամ դածողագանավ, թևաբարպակ բաշպանողորեն Կտասիրյալի ծնունդս նորոքս զավազանին խորուրդ ծանուցեր։ Հոր գերբարան օրինագության նախքան զգարուցանելն ըզ լույծդ մածված վերջնում վարակուրիտ հորինեցեր գարող դիրաբես սպովանդակ բնությունս ամենից փնավից փոլորից կոյից ամենայն էյից հանեից։ Կևս տեղծանին ինորոքություն հարության Ամենայն եղյալքս արիքեն հայնմ ժամանակի, որը օր առաջին այսմ գենցաղի և օր առաջին երգրին գենթանյաց։ Քեզ հնազանդեցավ միութիամ գամացն, որբես հորըն յուրում, ասկագից ընքո, էյագից ըն հոր անդրանիգն որդի մերովս կերբիվ։ Ըսկեզ ավիդարանյաց ճշմարիտ աստված, հավասար և համակո հորըն յուրը զորի, Եվ զարիքես հայոյությունն անկավելի քարոզյաց։ Եվ իբր զաստվածամարդից ըսկո հեստելոցն չարապանական պերանս գարգյաց։ Եվ զյուրն շնորյաց։ Արդարն և անարադն գդիչն ամենայնի, որ վասն մեղաց մերոց մատնեցավ։ Եվ հարյա վասն զմեզ արդարացուցանելո։ Նմա պարկ իծերնքո և կես պարեպանություն ընդհոր ամենագալի հավիդյանս հավիդենից, ամեն։ Սիրելներ, մզիկ վերակաղմը վերիշեցնեմ ձեզի, որ նախկին մասի մեջ, երրորդ մասի մեջ, Սուրբ Նարեկացին գսեր, որ եթե որդիին գծորտված չլայինք, գամ որդին մեզ իրեն չգծորտեր, այսին իրեն չմիացներ, Եվ որդին մեզ չհաշտեցներ, չնդելացներ իր օրը հետ։ Եվ հայրն ու որդին, եթե
Սուրբ Հոգին մեր մեջ չղրգեին, գործված էինք մենք, նարեկացին իր անձին համար գսե, գործված կլայի ես, բայց գսե ահավասի գսե, անջարելի բաներ կատարեց Աստված մեզի հետ, և այստեղը, այս չորորդ մասի մեջ, Սուրբ Հոգին նվիրված աղոտքն է, այս աղոտքը Սուրբ Բադրակի ըսկիսպը յուրականչուր բադրակիչ գնթերց է։ Երբ եպիսկոպոս է կամ կաթողիկոս է բադրակիչը, և բադրակի ըսկիսպը խորանգը բարձրանա, վարակույրը բաց կմնա, ձունգի գուքա, և Սուրբ Նարեկացին այս հատվածը և հաջորդ 5-րդ մասը գնթերց է, լուր։ Իսկ որ քահանայը բադրակիչը կամ վարդապետ վարակույրը գպագվի և ներսը գնթերց է, և պետք է ձունգի ընթերց են այս աղոտները, գրոնավորները, արցունքով, որոդև Սուրբ Հոգին է, որ պիտի խնդրեն, որ զիրենք մաքրե և արժանի դարձնե Քրիստոսի մարմինը և արյունը բադարակելու։ Ուրեմն վերնակիրը հետևյալն է, աղոտ, որ բադրակեն առաջ կմատուցվի, ինչպես արդեն բացատրեցի ձեզի։ Եվ հիմա հատված առ հատված կթարգմանեմ ու կբացատրեմ։ Գսես Սուրբ Նարեկացին. Ով ամենագալ, բարերար և մարդասեր Աստվածը, Աստվածը բոլորին, հորինողը դեսանելիներուն և անդեսանելիներուն, փրկողն ու հաստատողը, խնամողն ու խաղաղարարը, ով հորը հզոր հոգին, պազգադարած աղոտներով կութիմացըտ գանքնած, ով ահավոր, հեծիծակին կոչմով կեզ մեկը հայցենք։ Սուրբ Նարեկացին սիրներ, ինչպես ասի այս աղոտքը գուղ է Սուրբ Հոգին, Աստուծո Հոգին, և այստեղ զայն կգոչ է ամենագալ, ամենագալ կնշանակե ամենագարող, ամեն ինչ իր ցերքին մեջ ունեցող, ամեն ինչի դիրող, քերակույն դեր։ Այս նույն սիրելներ մակտիրը ուղված ըստորոգելին, ուղված է Հայր Աստուծո, նույնպես որդին և Սուրբ Հոգին, որդև երեքը մեկ Աստված են։ Եվ ոչ միայն ասիգա ըստորոգելի է ամենագալը, ոչ միայն մակտիր է, այլ նաև սիրելներ անուն, Աստուծո անուն, որդև երբ կսենք ամենագալ, չենք հասկնար ոև մեկ մարդ, որդև այս պարը չենք կործածել ոև մեկ մարդու համար, այլ այս պարը կործածենք, այս անուն կործածենք Աստուծո համար, հետևաբար երբ կսենք ամենագալ դեր Աստված, կնշանակե որ ամենագալը Աստված ինքն է։ Երկրորդ Նարեկացին Սուրբ Հոգին գոչ է բարերար։ Իսկական բարերարը սիրելներ, միակ բարերարը Աստված ինք է։ Մարդկային բարերարները աշխարի մեջ իրենց շահածեն է, որ բարերարություն գնեն, բայց բարերար, երբ կործածենք Աստուծո համար, Սուրբ Հոգին համար, կնշանակե բարեսեր, կնշանակե բարեկործ, որ իր ամբողջ կութը, սերը մեզի կուտա, որովհետև ինք բարերար է, երախտակործ է։ Եվ երրորդ մարդասեր, մարդասեր կնշանակե մարդ սիրող, մարդը սիրող։ Սիրելներ, մենք Աստուծո սիրո բդուղներն ենք, ինչպես որ այր և գնոջ ամուսնացող զույգիմը սիրո բդուղը գտարնա երեխան, մենք սիրելներ ամենասուրբ երրորդության սիրո բդուղն ենք, և ադոր համար Սուրբ Հոգին գոչվի մարդասեր, այսինքն մարդու գարիկներուն հասնող, մարդ սիրող, կտացող մեզի, ներուղամիտ։ Նաև այստեղ Սուրբ Հոգին մասին խոսելով Նարեկացին գսե, որ համակո և համահավասար Աստվածը լալով հորը և Սուրբ և որդին հետ միասին, ինք ևս, քանի որ ամենագալ է, բարերար է և մարդասեր է, գսե բոլորին Աստվածը,
բոլորին աստվածն է։ Մնացյալ աստվածները սիրելիներ սուտ աստվածներ են։ Իսկ ամենուն աստվածը, բոլորին աստվածը Սուրբ Հոգին է, ինչպես Հայրն է, ինչպես Որդին է։ Եվ նարեկացին շարունակե ու գսե, հորինողը կամ ըստեղծողը դեսանելիներուն եւ անդեսանելիներուն, ինչ որ գտեսնվի աշխարի մեջ եւ ինչ որ չի տեսնվի կամ ինչ որ չեն տեսնվի, օրինակ հրեշտակները մեր այս աչքեն չեն երևի, բայց այդ բոլորին ըստեղծողը, հորինողը Սուրբ Հոգին է, ինչպես նաև նորեն կգրտեմ, Հայրը եւ Որդին, չմոռնակ, երբ Սուրբ Երրորդության մեկ անձնավորության գուղենք մեր խոսքը, կամ կբացատրենք, որ ան ինչ կդարածե, նաև կհասկնանք մյուս երկու անձերուն, որովհետև երեքը Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, թեև իրար մե անչատ անձնավորություն են, բայց մեկ, միացյալ, մեկ Աստված են, անբաժանելի իրար մե։ Հետևաբար, երբ որ Հայրը կստեղծագործե, Որդին եւ Սուրբ Հոգին կստեղծագործե, երբ որ Որդին կստեղծագործե, Հայրը եւ Սուրբ Հոգին կստեղծագործեն։ Երբ որ Սուրբ Հոգին է, որ կստեղծագործե, ուրեմն Հայրը եւ Որդին կստեղծագործեն։ Ինչու՞, որովհետեւ Սուրբ Երրորդությունը մեկ Աստվածություն է, անբաժան իրար մե։ Եվ Սուրբ Հոգին կգոչե Սուրբ Նարեկացին այստեղ փրկող եւ հաստատող։ Հաստատող կնշանակե մարդկային մարդիկը փարիին մեջ հաստատող։ Եվ բրգող է, որև բրգության գարաչնորդ է։ Նաև Սուրբ Հոգին գոչե նարեկացին այստեղ խնամող։ Ինչու՞, որովհետև ինքն է, որ հոգ կտանի, ինքն է, որ կնախախնամե, կհոգա մեզ մե յուրաքանչյուրը, կթարմանե մեզ։ Ինք չմոռնակ, Մխիթարիչն է, Մխիթարողն է, զորացնողն է։ Եվ նաև խաղաղություն փերողն է, հաշտություն փերողն է, Սուրբ Հոգին սիրելներ երբեք բաժանում չի բերեր։ Չարն է, որ բաժանում կբերե, իսկ Սուրբ Հոգին խաղաղություն և հաշտություն կբերե։ Սուրբ Նարեկացին Սուրբ Հոգին համար գսե, թե ահա գսե, ներողություն, Սուրբ Նարեկացին Սուրբ Հոգին թիմաց կանգնած գսե, ահա գսե, ով Սուրբ Հոգի, պազգադարած կնշանակե պազուկները տարածած, որ աղոտքի ձև է, թևադարած աղաչանքով, աղաչավոր թիրքով, աղոտներով, կուտիմացըդ կանգնած ենք, և հեծեծակին քոչումով, այսինքն, լալահարաչ գանչով, աղաղագով, քեզմե ահավորետ, ահավորեն կնշանակե ահարգույեն, ահեղեն, սաստիկ ուժեղեն, որ մեկ երգյուղինք, գագնածինք, գսե ահավասիք թիմացըդ կանգնածենք, ով Սուրբ Հոգի Աստված, պազգադարած, և աղոտներով քեզմե կխնդրենք, կբաղադինք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Սուրբ Հոգին է, որ բադարակի խորուրդը գիրակործ է։ Ինչպես որ Սուրբ Հոգին ինք հանգչեցավ Սուրբ Մարիամ Աստվածածնի վրա և անոր արքանդին մեջ Աստուծո Որդին գազմավորեց միսով ու արյունով, այնպես էլ նույն Սուրբ Հոգին կհանգչի Սուրբ բադրակի ընթացքին սգիհին մեջ, և սգիհին մեջ թրված մասը և կինին գպոխագերբ է սիրելներ Քրիստոսի մարմնին և արյան։ Ահա դե, դեսեք թե ինչպիսի ամենազոր կարողություն ունի Սուրբ Հոգին։ Ոե մեկը չի գրնար այսպես հացը առնել և ասել արեք երեք ասիգայի մարմինս է, կինին առնել ասել արեք երեք ասիգա արյունս է և բադրակ եղավ, ոչ։ Այլ ամբողջ բադրակի դևողության Սուրբ Հոգին է, որ վգայագոչենք, գգանչենք, որովհետև Սուրբ Հոգին է, որ ինչպես Աստվածամոր արքանդին մեջ
աստուծո որդին մարնացուց, այնպես էլ սգիի մեջ հացն ու գինին Քրիստոսի մարմնին եւ արյան գփոխագերբե։ Հաջորդ հատվածը կթարգմանեմ, գսե նարեկացին. Մեծ թողով եւ սաստիկ երգյուղով գուքանք նախբանական այս բադրակը մատուցանելուքու անկավելի զորությանդ, որ աթորագիցը, փարագիցը եւ առարչագիցն ես հորը, որում փարկը գբաժնես առանց երբեք հապշտակելու, եւ քննողն ես Էմանուելին, հորը ձածուկ ու խորին խորուրդներուն, այն Էմանուելին, որ քեզ ղրգողն է եւ մեզ փրկողը, ամեն ինչի արարիչը եւ գենթանադուն։ Սուրբ նարեկացին այստեղ հետևյալը գսե Սուրբ Հոգին։ Ով ահավոր Սուրբ Հոգի։ Մեծ սոսկումով, այսինքն թողտղալով եւ սաստիկ երգյուղով նախ գուքանք փանական այս բադարակը քեզի ընձայելու։ Ինչ կնշանակե փանական բադարակ։ Այսինքն խոսուն, խոսքով, մտքով բադարակը քեզ մատուցանելու։ Այսինքն օրտնության բադարակ նախ քեզի մատուցանելու, նախքան հացն ու գինի մատուցանելը։ Որը դե բադրակի սկիզբը ինչ կնենք սիրելներ, մենք շարականներ գերքենք, աղոտներ գսենք, անիկա այդ բոլոր գոչվին փանական բադրակ, խոսկո բադրակ, խոսուն բադրակ, կամ մտքի բադրակ, որովհետև Սուրբ Հոգին է, որ շնորհակալություն կհայտնենք, որ մեզի կարողություն կուտա փարապանելու զինք։ Սուրբ Հոգին է, որ գմաքրե մեզ, գպատրաստե մեր հոգիները, որպեսի արժանի ելանք սիրելներ Քրիստոսի մարմին եւ արյունը առնելու։ Որովհետեւ ինչպես Պողոս Արաքյալը գսե Առաջին Կորինթացիներու նամակի մեջ, եթե մեկը անարժանությամբ Քրիստոսի մարմին եւ արյունը ուտե, գրնա դեղն ու դեղը մեռնիլ։ Դեղն ու դեղը։ Դեսեք սիրելներ, Պողոս Արաքյալ գուզե որ յուրաքանչյուր հավատացյալ լուրջի առնե այս հարցը եւ ոչ թե թեթևագի արդե, որ երտա բարձ հաց է ու դեմ ցերկերը կրբաններու մեջ։ Անպատրաստ, գանայք գլուխը բաց, անդարբեր, մարմինները բաց, ոչ բացաչ հագուստով։ Մինչդեր Պողոս Արաքյալ սիրելներ, երբ գխոսի իսկապես Սուրբ Հաղորդության այս խորուրդին մասին, հստակ երբով գսե, որ յուրաքանչյուր մարդ նախ ինքզին թող կննե, ինքզին թող կննե, որպեսի դեսնե, որ իսկապես արժանի է Քրիստոսի մարմին եւ արյունը ճաշակելու։ Գարտացեք Առաջին Կորինթացիս 11-րդ գլուխը, 17-ին մինչեւ ավարդը գարտացեք, 17-րդ համարը մինչեւ ավարդը։ Միայն հետեւյալը ես պիտի գարտամ, գսե Արաքյալը 28-րդ համարեն կգարտամ. Ուստի ամեն մարդ նախ ինքզին թող կննե եւ ապա միայն այս հացեն ուտե եւ բաժակեն խմե, որովհետեւ ով որ անարժանությամբ կուտե եւ կխմե, այդ ուտելովն ու խմելով ինքզին դատաբարդության ենթարկե, քանի որ զանազանություն չի տներ սովորական հացին եւ դիրոջ մարմնի միջեւ։ Ահա այս է պատճառը, որ ձեր մեջ բազմաթիվ հիվանդներ ու ցավակարներ կան եւ բազմաթիվ են նաեւ անոնք, որ նույն պատճառով մեռան։ Աթե ինչու սիրելներ, մենք Սուրբ Հոգի են գխնդրենք, որ թող տղալով, սաստիկ երգյուղով, որ մեր փանական բադրակը ընդունի, օրտներկության բադրակը ընդունի, մաքրե մեզ, բադրաստե մեզ, որպեսի չլավ որ հանգարց Քրիստոսի սրբարար մարմին եւ արյունը ճաշակածածեն մեռնինք։ Եվ դեսեք այստեղ Սուրբ Նարեկացին Սուրբ Հոգին գոչե հետևյալը. Հորը աթորագից, ինչ կնշանակե աթորագից, կնշանակե նույն աթորը բաժնող, մեկ խոսքով հավասարագից, իշխանագից, նաև գոչե փարագից, այսինքն նույն փարքը բաժնող, որտեղ հայրը եւ որդին եւ Սուրբ Հոգին նույն փարք ունին։
Եվ նաև գգոչե երրորդ արարչագից, որովդեմ ինչպես որ հայրը արարչակործ է, նույնպես է որդին և նույնպես է Սուրբ Հոգին, անորամար Սուրբ Հոգին աթորագից է, փարագից է, արարչագից է։ Ինչպես որ որդին բնությամբ Աստված է և գգարտանք սիրելներ Փիլիպեցիներուն նամակի 2-րդ գլխու 6-րդ համարի մեջ, որ Հիսուս Աստուծո հավասար իր Աստուծո հավասար ըլալը իրեն համար Աստուծո բադիվը հապշտագել չէր նշանակել բացարձակ, որովհետև ինքը եւ հայրը մեկ են, նույնպես ալ, երբ Սուրբ Հոգին գայդարարենք փարագից, գայդարարենք աթորագից, գայդարարենք արարչագից հոր Աստուծո հետ, Սուրբ Հոգին Աստուծո, հայր Աստուծո փառքը հապշտագած չլար, ինչպես աղանդավորները գսեն, ադորամար աղանդավորները չեն ընդունիլ, որ հայրը, որդին և Սուրբ Հոգին մեկ Աստված են։ Ահա սիրելներ, այստեղ Սուրբ Նարեկացին հստակ երբով գսե, որ անոնք նույն փառքը գպաժնեն, հետևաբար հապշտագություն չի նշանակեր, եւ որ Սուրբ Հոգին ալ Աստված կգոչենք, եւ որդին ալ Աստված կգոչենք, կամ մեկ Աստված կգոչենք։ Սուրբ Հոգին նաև քննողն է Էմանուելին, այսինքն Հիսուս Քրիստոսի հորը, Աստուծո ձածուկ ու խորին խորուրդները։ Սիրելներ, մարդկային մեր հոգին, մարդկային մեր խորուրդները գիտե։ Մեր հոգին Աստուծո խորուրդները գիտե։ Բացարձակ կերպով, ոչ, ինչու, որովհետև մարդկային հոգին, մարդկային խորուրդները գիտե։ Եվ մարդու հոգին, մարդուն հետ, մեկ են, հիմա Աստուծո խորուրդները ով գիտե, Սուրբ Հոգին։ Այս մասին սիրելներ, Բողոսարակյալ առաջին Կորինթացիներու նամակի մեջ, 2-րդ գլխու 10-րդ համարի մեջ գսե, հոգին, որ ամեն ինչ գքննե, գիտե Աստուծո նույնիսկ ամենածածուկ ծրակիրները, խորուրդները։ Ինչու? Որովհետև հոգին, Սուրբ Հոգին, Աստուծո հոգին է, եւ հետեւաբար Աստուծո բոլոր ծածուկ խորուրդները գիտե։ Անորամար այստեղ Նարեկացին գսե, քննողն ես տուն Էմանուելին, այսինքն որդին հորը Աստուծո խորուրդները, ծածուկ ու խորին խորուրդները։ Սուրբ Նարեկացին նաև այստեղ գհստագեցնե, թե որն է, որ Էմանուելին մասին է, որ գա գնարգե։ Որ Էմանուելի մասին, որովհետև գրնան շատ Էմանուելներ ըլալ անունով։ Բայց սիրելներ, մենք մեկ Էմանուելի գհավատանք։ Ո՞վ է այդ Էմանուելը։ Հիսուս Քրիստոս։ Եվ Նարեկացին հիմա տեսեք ինչպես կներգայացնե Հիսուսը, գսե։ Այն Էմանուելին, որ Սուրբ Հոգին ղրգեց, ինչը ասավ դեր Հիսուս Քրիստոս իր աշակերտներուն, Հովանու ավետարանի 16-րդ գլխու 7-րդ համարի մեջ, լավ է, որ ես երկինք ելեմ, որովհետև երբ որ ես իմ հորս ելեմ, ցեզի պիտի ուղարգեմ, ով, Մխիթարիչը, Սուրբ Հոգին։ Ահավասի կսե Նարեկացին, որ այն Էմանուելին, որ Սուրբ Հոգին ղրգեց, որ քեզ ղրգեց, այն Էմանուելին, գշարունակե Նարեկացին, որ մեզ փրկեց խաչին վրա իր թափած արյունով, այն Էմանուելին, որ արարիչն է ամեն ինչի, ինչպես սկսե Հովանու ավետարանի առաջին գլխու 3-րդ համարը, այն Էմանուելին, որ գենսադու է, ինչ կնշանակե գենսադու, կնշանակե գյանք դվող։ Եվ ինչ ասավ Հիսուս Հովանու ավետարանի 10-րդ գլխու 10-րդ համարի մեջ, ես եկա, որպեսզի գյանք ունենան և առավել գյանքը, լեցուն գյանքը։ Հաջորդ հատվածը գտարկմանեմ, գսե Նարեկացին, քեզ մով էր, որ մեզի հայտնվեցավ միասնական աստվածությանդ երյակ անձնավորությունը, որոնց մեմին թունես, ով անհաս։
Սուրբ հոգի միջոցով էր, որ Սուրբ երրորդությունը հայտնվեցավ։ Եր, ինչպես։ Եվ որ օրնակ սիրելներ, դեր Հիսուս Քրիստոս գմգրդվեր հորտանանք էդին մեջ, Սուրբ հոգին հայտնվեցավ ինչ կերպարանքով աղավնագերբ։ Եվ հանգչեցավ Հիսուսի վրա եւ հայրը երկինքեն ասավ. Այս է իմ սիրելի որդիս, որուն ես հաջեցա։ Հիմա միտասենք, ուրգեք իդենք, որ ուրեմն այդ աղավնին Սուրբ հոգին է, որովհետև սիրելիներ, Աստված Հովանես Մգրդիչին ըսկիսպեն հայտնած էր։ Ինչ։ Պիտի գարտամ Հովանես Մգրդիչին խոսքը։ Գարտացեք անպայմանորեն։ Հովանու ավետարանի մեջ առաջին գլուխ 32-ին 34 համար Սուրբ Հովանես Մգրդիչ գսե. Զիս ղրգողը ինձի նշան մտված էր եւ ասած էր. Որու վրա որ դեստեսնե գիչնե ու գահանչի հոգին, անիգա է որ Սուրբ հոգիով պիտի մգրդե։ Շատ բարի։ Որու վրա որ դեսնես գիչնե հոգին, Սուրբ հոգին, անիգա է որ Սուրբ հոգիով պիտի մգրդե։ Շատ բարի։ Բայց ինչպես պիտի դեսնեմ Հովանես Մգրդիչ պիտի մտածեր Սուրբ հոգին, քանի որ հոգի է եւ հոգին մարդկային աչքերով չերևիր։ Անոր համար սիրելներ Սուրբ հոգին որբեսի երևեր, դեսնվեր, որ Հիսուսի վրա գանչեր, ինչ կերպարանքը ստացավ աղավնի։ Աղավնի, ինչպես որ Նոյան դաբանի մեջ աղավնին դրավ եւ խաղաղության ոստը, ուրեմն ցիտենի ջուղը իր բեռնի մեջ ուներ, նույն Սուրբ հոգին իմա, որպես խաղաղության նշան եւ խաղաղության իշխանին վրա իջավ աղավնագերբ։ Եվ դեսեք ինչ կսե Հովանես Մգրդիչը, գսե. Դեսա հոգին, որ աղավնի պես գիչներ երկինքեն եւ գահանչեր անոր վրա, ես դեսա ադիգա եւ գվգայեմ, թե ինքն է Աստուծո հոգին, Աստուծո որդին։ Ահա սիրելներ, Սուրբ հոգին է, որ հայտնեց Սուրբ երրորդության երեք անձնավորությունը։ Նաև երբ Հիսուս այլագերբեցավ Թապոլերան վրա, գարտացեք Մատթեոսի ավետարանի 17-րդ գլուխը, 5-րդ համարի մեջ այնտեղ պիտի տեսնեք, որ Սուրբ հոգին այս անգամ կհայտնվի լուսեղեն ամբով։ Եվ անոր մեջ են հայրը գխոսի դարձյալ, որ այս է իմ սիրելի որդիս։ Սուրբ հոգին, Սուրբ երրորդության երեք անհաս անձերը մեկն է։ Ինչ կնշանակե անհաս? Անհաս կնշանակե անմերցենալի, անհասանելի, անմատչելի, նույնիսկ կնշանակե անհասկնալի, մարդկային ուղեղով կարելի չէ հասկնալ։ Ուրեմն Սուրբ երրորդությունը այդ երեք անձնավորություններեն, Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, որ գսենք, ուրեմն երրորդն է եւ ինքն է, որ մեզի ջանցնել գուտա Սուրբ երրորդության խորուրդը։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եթե հարցնեք, ինչու համար մենք քրիստոնյաներս գմբռնենք, չեմ ասել ամբողջովին հասկանանք, բայց գմբռնենք, երբ գսենք Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, չենք հասկանար դարբեր երեք աստվածներ, այլ մեկ աստված, ինչու համար մենք քրիստոնյաներս կհասկանանք եւ ուրիշ կրոնքի պատկանողներ չեն հասկանար, բաճարը, բաճարը հետեւյալն է, որ մենք Սուրբ Հոգի ունենք։ Ով որ Սուրբ Հոգի ունենա, Սուրբ Հոգին, որով մեջ հանգչի, անիգա անպայմանորեն կհասկանա այս անըմբռնելի, անհասանելի խորուրդը, որ մենք կգոչենք խորուրդ խորին։ Այն որ Քրիստոսի գտարնա, գմգրդվի եւ Սուրբ Հոգին կստանա, անիգա այդ ժամանակ կհասկնա Սուրբ երրորդության խորուրդը, որ Սուրբ Հոգին հայտնած է։ Կշարունակեմ. Քեզմով եւ քու միջոցավը թեր, որ նահապետական դոհմի առաջին շարավիղները, որոնք դեսանողներ կգոչվեին, անցածներն ու քալիկները, եղածներն ու չեղածները խոսքի ջամփով փոխանցեցին առանց քողարկելու։ Նահապետական դոհմի առաջին շարավիղները, ովքեր են, նարեկացին այստեղ զանուն կգոչե
դեսանողներ։ Ինչ կնշանակե դեսանողներ, կնշանակե մարգարեներ։ Այո, սիրելիներ, առաջին նահաբետները Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Մովսես եւ այլն, ասոնք, որ նահաբետներ էին, դեսանողներ էին նաեւ։ Այսինքն մարգարեներ։ Եվ Սուրբ Հոգին էր, որ այս մարգարեներուն վրա հանգչեցավ ու ներշնչեց այս մարգարեները։ Եվ ներշնչեց, որպեսզի այս մարգարեները, սիրելիներ, իրենց մտքի աչքով, ոչ թե այս աչքով, այլ մտքի աչքով դեսնեն այն բոլոր դեպքերը, որոնք բադահած էին, եւ այն բոլոր քալիք դեպքերը, որոնք պիտի բադահեին։ Դեսանելի եւ անդեսանելի բաները Սուրբ Հոգին անոնց ստացուց։ Ինչ կնշանակե, սիրելիներ, այն դեպքերը, որ բադահած էին։ Օրինակ, Մովսես, որ գրեց ծննդոց գիրքը, անշուշտ առաջինին գիրքերը գրած է, Ընկամադյանը, բայց երբ որ գրեց ծննդոց գիրքը եւ պատմեց ստեղծագործության մասին, Մովսես ներկա չէր ստեղծագործության ժամանակ, ով իրեն հայտնեց Սուրբ Հոգին։ Եւ Սուրբ Հոգին հայտնեց քալիք դեպքերու մասին։ Ինչ քալիք դեպքերու մասին։ Այն ինչ որ գաբված էր քալիք Մեսիային, մարտեղության, անոր ցանկի խորուրդներուն, անոր այդ բադահելիք բոլոր դեպքերուն, չարչարանքներուն, խաչելության, հարության, այս բոլորի մասին Սուրբ Հոգին ներշնչեց մարգարեները, եւ անոնք սիրելներ աբական ներգայի մեջ տեսան, անշուշտ մտքով, եւ Սուրբ Հոգին իրենց մտքի մեջ տրոշմեց այդ բոլորը, եւ անոնք առանց քողարկելու, առանց զածկելու, բաց այդ կերպով գրեցին, պատմեցին այդ բոլորի մասին։ Անշուշտ իրենց այդ բոլոր գրածներուն եւ խոսածներուն մեջալ մարդոց միտքեն զածուկ բաներ գար, մինչեւ որ Քրիստոս եկավ եւ այն զածկված խորուրդը բացահայտեց իր անցին մեջեն, իր մարմնանալով եւ Աստուծո փրկագործության ծրագիրը իրակործելով։ Ադորամարը, որ նարեկացին այստեղ գսե, որ առաջին նահաբիտական դոմի առաջին շավիղները, որոնք դեսանողներ կգոչվեին, անցածներ ու քալիքները, եղածներն ու չեղածները խոսքի ճամփով փոխանցեցին առանց կոխարգելու։ Հաջորդ բաժինը։ Մովսեսին գողմե թուն իբրև Աստուծո հոգի քարոզվեցար, որ ճուրերուն վրա կբդդեիր, ով անսահման զորություն, եւ նախախնամական վսեմ շրջելովդ խորհրդավոր գերբով գայտնեիր, թե կտասիրությամբ թևերու դագարներով կբաշմանես բոլոր անոնք, որոնք մգրդության ավազան են, նոր գծնին։ Մովսես մարգարեն, սիրելիներ, Սուրբ Հոգին ներշնչված գրեց, ինչպես ասի, ստեղծագործության պատմությունը։ Եվ երբ գարտակ ծննդոց գիրքի առաջին գլխու երկրորդ համարը, այնտեղ Մովսես սկսե գգրե, եւ Աստուծո Հոգին ճուրերուն վրա գշրջեր։ Գտեսնեք, Մովսես Սուրբ Հոգին ներշնչված, Հոգին գգոչե Աստուծո Հոգի, որբեսի ոյևէ մեգը վերջը չսեր, որ այդ Հոգին գրնալալ հրեշտագի Հոգի ելար, գրնալալ, որ ուրիշ Հոգի ելար, ոչ, այլ Աստուծո Հոգին է, եւ ստեղծագործութենեն առաջ ոյե մեգը կոյություն չուներ, բայց որովհետեւ Սուրբ Հոգին համակոյագից է Հայր Աստուծո հետ եւ որդին հետ, ադորամար գտեսնեք, ստեղծագործութենեն առաջ Սուրբ Հոգին, եւ Մովսես զայն գոչե Աստուծո Հոգի։ Ադորամար այստեղ նարեկացին գսե, Մովսես քեզ իբրև Աստուծո Հոգի քարոզեց, որ ճուրերուն վրա կբդդեիր, ով անսահման զորություն։ Սուրբ Հոգին, սիրել մեր, անսահման զորություն է։ Այստեղ Փարացի գոչե անբարակիր, անբարակիր կնշանակե անսահման, անեզր, որ փոխանցություն չունի, անփոխանցելի զորություն։ Ինչու? Որովհետև ոչ մեկ դեղ Սուրբ Հոգին չի բարակրվիր,
չի սահմանապակվիր, չի փոխանտակվիր։ Սուրբ Հոգին ամեն ուրեք է, ամեն դեղ է սիրելներ, անսահման է նաև անոր զորությունը։ Սուրբ Նարեկացին այստեղ գսե, ով Սուրբ Հոգի, ով անսահման զորություն, Մովսես քեզ նկարագրեց իբրև Աստուծո Հոգի, երբ ստեղծագործության ժամանակ թևերդ բացած գշրջեիր ջուրերուն վրա։ Եվ այդ նախախնամական վսեմ շրջելովդ, ինչպես որ հավը սիրելներ իր թևերուն դակ խնամքով գավակե ծույերը, հավգիտները եւ անոնց վրա թուխս կնստի, դակություն գուտա, չերմություն գուտա եւ անոնք ջուդիկ կդառնան եւ ապա ջուդիկները հավգիտեն ծույեն թուրս կելեն։ Այդպես ալ հիմա Սուրբ Նարեկացին կնկարագրե, որ Սուրբ Հոգին իր նախախնամական շրջելովը իր թևերով հավաքեց խորհրդավոր գերբով եւ իր քտասիրությամբ թևերուն դակ առավ, պաշտպանության դակ առավ մեկ խոսքով, ովքեր Սուրբ ավազանեն վերածնածները, այսինքն մեզ սիրելի ազգագիցներ, մենք Սուրբ Հոգին թևերուն դակն ենք, ինչպես 91-րդ Սամոսը միտսե, որ Աստուծո ապավինողները իր թևերուն դակն են, անոր հովանին դակ հանգիստ պիտի գտնեն։ Դեր Հիսուս ինքը լսավ Երուսաղեմի, որ քանի անգամ ուզեցի քեզ թևերուս դակ առնել, ինչպես հավը իր ջուդիկները իր թևերուն դակ առնել, բայց ցուն չուզեցիր։ Մենք մգրդությամբ Սուրբ Հոգի ստանալով Սուրբ Հոգին թևերուն դակն ենք, սիրելի առազատներ։ Ադորա մարե, որ Սուրբ Հոգի դաջար դարձած, պետք է Սուրբ Հոգին գամքին համացայն ապրինք։ Նշառնագեմ, նույն գերբով եւ օրինագով, նախքան վերջին վարակույրին հեղուկ մագերեսը բադելըդ, թուն ով կարող զորություն, անկոյուտենեն կոյության պերիր եւ օրինեցիր ամբողջ մնությունը, բոլոր առածները եւ ամեն ինչ որ կոյություն ունի։ Վերջին վարակույրին հեղուկ մագերես ըսելով, բարացի վերջին վարակույրի լուծ մածվածը, այդպես կսե Նարեկացին, այսինքն հեղուկ տանցությունը, մեկ խոսքով սիրելներ գխոսի այստեղ Նարեկացին երկինքի մասին, որ աստղերով զարդարված է եւ երկինքը չրային է, չրային տանցություն է։ Եվ երբ մենք երկրի վրա գեցած ենք ու երկինք կտիդենք, ինչ կտեսնենք, վարակույրի պես քեղեցկություն։ Եվ սակայն սիրելներ, այդ երկինքը, որովհետեւ աստղերը 4-րդ օրը ստեղծեց Աստված, արևը, լուսինը, աստղերը, ուրեմն այդ երկինք հաստատելի առաջ դերը ինչ ըրավ, արդեն դարերը, 4 դարերը ստեղծած էր, օդը, հողը, ջուրը, գրագը, եւ վերջներ, որ այդ երկինքի վերջին վարակույրը տրավ, հիմա Սուրբ Նարեկացին այստեղ ասել գուզե, ով Սուրբ Հոգի, թուն որ գարող զորություն ես, եւ նախքան վերջին այդ հեղուկ տանցությունը հաստատելդ երկինքի մեջ, նախքան ադիգա, թուն արդեն իսկ չկոյուտենեն կոյության պերիր, ոչինչեն հորինեցիր ամբողջ բնությունը, առարածները եւ ամեն ինչ որ գոյություն ունի, թուն ամեն ինչ ստեղծեցիր, այո, մարդը թերչերը ստեղծած, բայց հողը ստեղծած էր, ուրեմն թուն ամեն ինչ այդ բոլորը ստեղծեցիր արդեն, եւ ադիգա գսե Նարեկացին, օրինագն է, նույն գերբով եւ նույն օրինագով մգրդության ավազանին խորուրդը թուն հաստատեցիր նախքան երկնավոր այդ գամարին, այդ հեղուկ տանցությանը ստեղծվելը, ճիշտ է որ ժամանակով մգրդության ավազանը ավելի վերջ ստեղծվեցավ, բայց թուն մգրդության ավազանը նախքան այդ երկինքը ստեղծելը արդեն թուն ունեիր մտքիդ մեջ, ստեղծած էիր, այդս էլ գուզե Նարեկացին։ Եվ ադով ցույց կտա, որ մենք սիրելիներ մգրդության ավազանեն վերստին ծնելով Աստուծո որդիներ կդառնանք, բանը որ Աստված ըսկիսպեն իսկ ստեղծագործութենեն առաջ ծրագրած էր, որովհետև Աստված ուզած էր մեզ փրկել, գիտնալով որ մարդը պիտի մեղանչեր։
Հարությամբ նորոգության ադեն քեզմով է որ պիտի վերաստեղծվին քեզմով գոյության եկած բոլոր արարածները այն ժամանակին որ այս կյանքի վերջին օրը պիտի լա եւ գենտանյաց երբին առաջին օրը Սամոսերկուն 104-րդ Սամոսի 30-րդ համարի մեջ գսես իրներ որ Սուրբ Օքին ինքն է որ վերագենտանացնե Եվ գ վերանորոգե նորերը կստեղծե։ Ինչպես որ Աստվածաշունչեն Աստված ներոջուն, ինչպես որ Աստվածաշունչի մեջ կարդանք որ Աստված ոչինչեն ստեղծեց դիեզերքը, նույնպես որդին ոչինչեն ստեղծեց, որտեղ նույն Աստվածն է, հետևաբար Սուրբ Օքին ինքնալ ոչինչեն ստեղծեց ամեն առրածները։ Եվ հետևաբար Սուրբ Օքին հարության ժամանակ վերջին ժամանակ վերստին մեզ պիտի նորոգե վերստին սիրելներ բոլոր առածները պիտի նորոգե եւ յանքի պիտի գոչե եւ այդ օրը պիտի լա ինչ գսեն արեգացին այս յանքին վերջին օրը եւ քալի յանքին որին կգոչե գենթանյաց Երգրին, այսինքն գենթանիներու ողջերու երգրին առաջին օրը եւ սիրելի քույրեր եղբայրներ։ Մինչեր այս կյանքի մեջ առաջին օր գա, երկրորդ օր գա, երրորդ օր գա, չորրորդ օր գա, հազարերորդ օր գա, միլիոներորդ օր գա, սակայն մյուս կյանքին մեջ, հավիտենական կյանքի մեջ չգա երկրորդ, երրորդ, չորրորդ օր։ Հավիտենական կյանքի մեջ ժամանակ գոյություն չունի։ Հետևաբար հավիտենական կյանքը սիրելներ առաջին օրը Եվ մնայուն գերբով առաջին օր է։ Մնայուն գերբով։ Ադորամատ նարեգացին գսե որ այդ հարության օրը, որ այս կյանքի վերջին օրն է, եւ հավիտենական կյանքի առաջին օրն է, եւ առաջին օրալ պիտի մնա մշտնչենաբես, հավիտենաբես։ Ինչու՞, որովհետեւ սիրելներ այն երանելի առաջին օրը, որ Ադամ եւ Հավան ստեղծվեցան, Եթե մի բարդեզին մեջ եւ Աստուծո ներկայության ապրեցան, մենք հավիտենաբես Աստուծո ներկայության պիտի ապրինք։ Ադորամար այլևս չգա երկրորդ օր, երրորդ օր, կամ չեմ դեր քան երրորդ օր, այլ մշտապես առաջին օրն է։ Ինչ գեղեցիկ սկանչելի ներկայացում, որ նարեկացին մեզի կփոխանցե։ Կշարունակեմ։ Իր գամքին միությամբ Քեզի հնազանդեցավ մեր նման ինչպես որ իր հորը հնազանդեցավ Կուպնութենագիցդ հորը էյագից անտրանիկ որդին որ քեզ ճշմարիտ աստված հրճագեց եւ հավասար եւ համակո իր հորը իր հզոր հորը եւ քեզի թեմ եղած հայոյությունը անկավելի հրճագեց եւ քեզի հագարագող չարպերանները իբր աստուծո թեմ մարդնչող լրեցուց Իր ճշմարտությունը շնորեց արդարն ու անարադը բոլորին փրկիչը որ մեր մեղքերուն համար մատնվեցավ եւ մեզ արդարացնելու համար հարություն առավ Սիրելներ այստեղ նարեգացին գսե որ Հիսուս որդին ինքզին քեզի հնազանդեցուց Պիտի հարցնենք ինչպես թե Միթե որդին ուրեմն Սուրբ Օքիեն ավելի նվազ է որ ինքզին պիտի հնազանդեցնե որովհետեւ Հնազանդությունը այսպես մագարտակ մաբիլի վարբի դլա մեګه որ հնազանդի միսեն բայց ոչ սիրելներ այսեր հստակ երբով նարեգացին գսե որ քանի որ որդին Հիսուս Քրիստոս իր վրա իր աստվածության միացուց իր վրա արավ մեր մարդկային բնությունը եւ ինք որ գադարյալ աստվածներ ջանցվեցա որպես գադարյալ մարդ Հետևաբար որպես գադարյալ մարդ ինքզինք հնազանդեցուց որու Սուրբ Օքիին ինչպես որ որդին ինքզինք հնազանդեցուց հորը ինչպես հնազանդեցուց Հիսուս ինքզինք Սուրբ Օքիին օրնակ կգարտանք որ Հիսուս մգրդվել է վերջ Սուրբ Օքին զինք արավ եւ զինք տարավ ուր անաբատ փորձվելու համար ինչպես օրինակ Որդին ինքզին հնազանդեցուց հորը
երբ որ սիրելներ Հիսուս հանցն արավ խաչվիլ եւ մեր մեղքերուն համար իր արյուն թափել ահա ասիգա հնազանդություն է եւ սակայն նարեգացին ամիջապես գավելցնե որ թեև որդին իր ստացած մարդկային բնությամբ հնազանդեցավ Սուրբ Օքին եւ հորը բայց գսե անիգա ազգագից է Սուրբ Օքին ինչ կնշանակե ազգագից կնշանակե բնութենագից որտեւ նույն հորմեն են որդին հորը ծնունդն է հոգին հորմե փխված հորը փխումն է անդորամար անոնք ազգագից են այսինքն բնութենագից եւ գշարունագեն նարեգացին եւ գսե նաեւ էյագից հորը Ինչ կնշանակե էյագից, կնշանակե նույն էյությունը ունեցող։ Հիշենք սիրելիներ, եւ չխապվինք չինանք հայտագության մեջ։ Աղանդավորներու քիրգը չինանք, որոնք գմերժեն որդին աստվածություն եւ Սուրբ Օքին աստվածությունը, կամ գսեն որդին եւ Սուրբ Օքին անչատ աստվածներն են։ Հայր Աստվածը միակ աստվածն է, մյուսներ ուրիշ աստվածներ են։ Ոչ։ Հայրը Որդին եւ Սուրբ Օքին մեկ անբաժանելի մեկ Աստված է։ Համակո էյագից փնութենագից։ Եթե որ Սուրբ Գիրքի մեջ կարդանք, որ Հիսուս ինքզին գհնազանդեցնե օրը կամ Սուրբ Օքին, հիշեցեք, որովհետեւ որդին մարմնացավ, մեր նման դարձավ։ Եվ մեզի օրինակ դառնալու համար հնազանդեցավ, որբեսի մենք ալ իր օրինակով հնազանդինք Սուրբ Օքին եւ Հայր Աստուծո։ Ավելին որդին էր, որ այստեղ նարեկացին գսե, որ Սուրբ Օքին հրճագեց իբրև ճշմարիտ Աստված, համահավասար ու համակո իր հզոր հորը։ Բոլոր անոնք, որոնք գմերժեն Սուրբ Երրորդության մեկ աստվածությունը սիրելներ, կնշանակե, որ հագարակ են Աստուծո եւ դիրոջ ուսուցումին։ Որովհետեւ Հիսուս ինք հրճագեց Սուրբ Օքին, որպես Աստված համազոր իր հորը հետ, համակո իր հորը հետ։ Դեր Հիսուս նաեւ, գիտեք, անպայմանորեն Սուրբ Գիրքեն, անքավելի աններելի մեղք համարեց Սուրբ Օքին դեմ եղած հայոյությունը։ Եվ ամեն անգամ, որ փարիսեցիներ, ավականաներ, հրյա ժողովրդի ղեկավարներ ուզեցին Հիսուսի դեմ մարդնչիլ, Սուրբ Օքին դեմ մարդնչելով, Հիսուս անիգա աստվածամարդություն համարեց, Աստուծո դեմ մարդնչանք համարեց, եւ լրեցուց Հիսուս գարգամեց, Հերանին կոչեց այդ մարդոց այդ չար խոսողներուն։ Իսկ ոմեալ սակայն Հիսուս ներեց բոլոր անոնք, որոնք իր դեմ հայոյություն գնեն, որովհետև դքիդությամբ է որ գնեն մարդիկ։ Անորամար Հիսուս սավ խաչին վրա իր օրը հայր ները անոնց, որովհետև չեն գիտեր ինչ գնեն։ Դքիդությամբ է որ մարդիկ գայու են Հիսուսի։ Այս մասին սիրելիներ գարտացեք Մատթեոսի ավետարանի 12-րդ գլխու 24-32 համարները, Մարգոս 3-րդ գլուխ 22-29 համար եւ Ղուգաս 12-10 համար, ուր Հիսուս կսե, որ ամեն մեղ ցեզի պիտի ներվի, նույնիսկ եթե մարդու որդին դեմ խոսիք, բայց Սուրբ Օքին դեմ եղած հայոյությունը պիտի չներվի։ Իսկ ինչ է Սուրբ Օքին դեմ եղած հայոյությունը? Անարգելն է Սուրբ Օքին։ Սուրբ Օքին որպես ճշմարիտ Աստված չճանչնալն է։ Ինչ որ Սուրբ Օքին կործն է, բարի է, մարդիկ չար համարեն, եւ ինչ որ սատանային կործ է, չար է, մարդիկ բարի համարեն։ Անիգա Սուրբ Օքին դեմ հայույանք է։ Սուրբ Օքին դեմ հայույանք է մինչև վերջ անաբաշխառ մնալը։ Սուրբ նարեգացին իդես դեր Հիսուսի այս բարի գամքին, ներողամդության կուտին, զինք դեսեք ինչ կգոչե։ Արդար ու անարատ, անարատ կնշանակե մակրամակուր, անպից, կդիչ, նաև գգոչե, կդիչ ամենայնի, կրապարն է, այսինքն ամեն ինչ կտնող, մեկ խոսկով, պրգող,
Հիսուս ինքը սավ սիրելներ, թե Հովանու ավիդարանի 6-րդ գրքու մեջ 39-րդ համար, եւ թե նաեւ Հովանու ավիդարանի 18-րդ գրքու 9-րդ համարի մեջ, որ սավ հայր, ինչ որ հայրը ինձ դվավ, ես ոյ մեկը չգործընծուցի։ Հայր ինչ որ ինձ դվիր, ես ոյ մեկը չգործընծուցի։ Հիսուս քդող է եւ ոչ թե գործընծնող։ Ընդհակառակը Հիսուս ինչ լավ սիրելներ մեր մարդկային մեղքերը ներելու համար, կավելու համար մեզ մեր մեղքերեն խաչին վրա իր արյունը թափեց։ Ադորամար նարեգասին գսե այստեղ, որ իր անձը մահվան մատնեց եւ մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Եթե Հիսուս հարություն չառներ, սիրելներ, մենք մեր մեղքերու մեջ մեռած պիլլայինք։ Հիսուս հարություն առնելով մեզի թողություն շնորեց, ինչպես Պողոս Արաքյալ գսե Ռոմայցներու նամակի 3-րդ գլխու 25-րդ համարի մեջ, որ Աստված նախասահմանեց, որ Քրիստոս իր թափած արյունով քավութիա միջոց լանոնց, որոնք իրեն կհավատան։ Եվ ավարտելով Սուրբ Նարեկացին այս հատվածը, գսե. Անոր փառք, այսինքն Քրիստոսի փառք, քո միջոցավդ, ով Սուրբ Օգի, եւ քեզի բարեպանություն ամենագալ հորը հետ միասին, Հավիդյանս Հավիդենից ամեն։ Սուրբ Օգի միջոցով սիրելներ, եկեք մենքալ փառք տանք որդին, որ անարադ է, որ քդնող է, որ արդար է, որ մեր փրկիչն է։ Փառք տանք իրեն, որ իր արյունը թափեց մեր մեղքերու թողության համար։ Փառք տանք իրեն, որ հարություն արավ եւ արդարացուց մեզ։ Եվ նաեւ բարեփանենք, այսինքն բարեփանել կնշանակի օրտնապանել, օրտնապանենք Սուրբ Օգին։ Ամենազոր հորը հետ միասին, Հավիդյանե մինչև Հավիդյան, ամեն։ Ավասիք սիրելի քույրեր եղբայրներ, ցեզի թարգմանեցի եւ բացատրեցի Փան Լյուն Քիմի 4-րդ մասը, մնաց վերջին մասը, որ դարձյալ Սուրբ Օգին նվիրված աղոթք է։ Անգամ եւս կարդացեք եւ թուգալ Սուրբ Բադրակի մասնակցելի առաջ գրնակ այս աղոթքը գարտալ, որբեսի խնդրեք Սուրբ Օգին մաքրեցես ծեր բոլոր մեղքերեն եւ բադրաստեցեսի, որբեսի արժանի լակ Քրիստոսի մարմինը եւ արյունը ստանալու։ Աստված ես արադաբես թողորտնե, բարի եւ օրտնյալ օր ձեր բոլորին։